Նախ պարոն Ավինյան, Լևոն Հովհաննիսյան դուրս եկավ, իր մոտ ոնց որ խռոնիկ է դառել, դահլիճում հագու կապով զբաղվել է։ Սա հանդերձարան չէ, նիստերի դահլիճ է, օձիք քանդել, փողկապ դզել, հավաքել, ուրիշ տեղ թող դա անի, հա։ Ցեփ քաշել, ես իմ ինչ անել։ Ինչ։ Հիմա հեսա ես ձեզ կհավաքեմ։ Դուք ոնց որ մի քիչ շատ Ժողովուրդ ջան, մի հատ հլա հազար ներողություն, ժողովուրդ, ինձ թվում է ոնց որ թե էլի այդ կիսա փողոցային բառամթերքը մենք ոնց որ թե շատ հանդուրժեցինք էլի, ու ինչքան տենց մեկ-երկու չի արվում նկատողություն, ոնց որ ավելի բոլորը ոգևորվում են։ Հանգիստ, Երևանի ավագանու նիստն է, երևանցիները ուղիղ եթերով նայում են ձեզ, նայում են ձեզ, նայում են, թե դուք ինչ եք խոսում։ Եվ եթե որևէ մեկին թվում է, որ փողոցային լինելը նորաձև է, բացարձակապես այդպես չէ։ Բացարձակապես դա այդպես չէ։ Խնդրում եմ իրար նկատմամբ հարգանքով։ Երևան քաղաքի նկատմամբ հարգանքով, այն մարդկանց նկատմամբ հարգանքով, ովքեր որ լսում են ձեր խոսքը։ Շարունակեք, ձեր ժամանակը կվերականգնեմ։